վերջին շաբաթվա ընթացքում շատ մտահոգիչ դեպքեր են գրանցվել հայ-թուրքական սահմանում։ Սահմանի վրա 4 հոգու ձերբակալել են։ Սահմանի վրա։ Հայ-թուրքական սահմանի Արարատի մարզի հատվածների երկուսը եղել են հնդիկներ, երկուսը եղել են Թուրքիայի քաղաքացի թուրքեր։ Բոլոր չորսն էլ զինված են եղել տեխնիկապես ամեն ինչով, կամերա, մամերա, չգիտեմ ինչ։ Ու իրանք այնտեղ կատարել են լուսանկարներ, որոնք կրել են իրենց մեջ հետախուզական բնույթ։ Ու իրանց ոչ թե ձերբակալել են մեր ԱԱԾ-ն կամ ռուս սահմանապահները, այլ հենց տարածքի գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ։ Իրանք են տեսել, այս մարդիկ եկել են այդտեղ լրտեսություն կենան։ Զանգերից հետո նոր ԱԱԾ-ն եկել դրանց տարել է։ Ու մինչև հիմա ոչ կա որևէ պաշտոնական հաղորդագրություն, ու նույնիսկ ես հիմնավոր կասկած ունեմ, որ այդ ձերբակալված թուրքերին նաև արդեն բաց են թողել, ճանապարհել են իրանց երկիր։ Շատ կարևոր էր, որպեսզի նաև ԱԱԾ-ն պարզաբանում մտցներ, մենք էլ հասկանայինք ինչ է կատարվում։ Չնայած հասկանալի պատճառներով ԱԱԾ-ն այսօր ոչ թե զբաղված է իր գործառույթները կատարելով, այլ կոնկրետ մեկ անձի պաշտպանությունը իրականացնելով։